Алло. Ամոնը չես տալիս ու քեզ հանգիստ ես բան։ Ծպտուն չես անում, ավելորդ բառեր չես ասում։ Կասես այն, ինչ ես քեզ կասեմ։ Ինձ ընդամենը մի բառ ա պետք ու դու այդ մի բառը ինձ կասես, հասկացա՞ր։ Կներես հորքուր, բայց ես քեզ չեմ հավատում։ Արագացրու չոշանաս, ամեն ինչ քո ձեռքերում է։ Ժամանակը գնաց, կես ժամ ունես։ Ինչ ես արել Լիլիթիս հետ, Թևոս։